Ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Ես ուզում եմ մանդադառնալը 2018 թվականի հայտնի իրադարձություններին հետևած մի գործընթացի, որը անմիջական կապ ունի մեր այսօրվա իրադարձությունների հետ։ 2018 թվականին, երբ այս իշխանությունը հիմք դրեց Արցախի եւ Հայաստանի հանձնման գործընթացին, հայտարարեց, որ Հայաստանում ոստիկանական զորքերը այլևս չեն զբաղվելու հասարակական կարգի պահպանությամբ, որտեղ նրանք գնալու են սահմաններ մարտական հերթապահություն իրականացնելու։ Ես իհարկե չեմ ուզում շատ մանրամասներով ներկայացնեմ, թե իրականում ոստիկանության զորքերի ընդհանուր ռեսուրսների քանի տոկոսն է դրվել մարտական հերթապահության վրա։ Նվազագույն կազմով 10-15% չափով, որովհետև դուք բոլորդ այսօրին տեսնում եք, թե ոստիկանության զորքերը այս իշխանությունը ինչ ձևով է օգտագործում, ինչ հրամաններ է իջեցնում եւ փաստացի ինչ ապօրինությունների մեջ է մտցնում։ Ինչի՞ եմ ես ոստիկանության զորքերին այդքան անդրադառնում, որովհետև վերջին մեկ ամսվա ընթացքում ինչ ակտիվացել է մեր այս պայքարը, իշխանությունը տարբեր քարոշչական նյութերի միջոցով, համացանցում մեկնաբանությունների միջոցով մեզ այստեղ հավաքվող մարդկանց անընդհատ ասում է, եթե հայրենասեր եք, գնացեք պոստ պահելու։ Այս վերջերս իմիջիալոց իմ հետ այդպիսի զավեշտալի պատմություն գրանցվեց, երբ խաղ ակցիա ենք իրականացնում, ոստիկանության սպաներից մեկը Բարիս բունի մաստով ընդհատեց երթու գորած, բա զորքը բերեք, զորքը բերեք, ոստիկանության զորքերը բերեցին եւ այդ մարդկանց հրանգի չստրեսներով ծրելու խաղ անհանգստության ակցիաները։ Հիմա բոլոր այն մարդկանց, ովքեր համարում են, որ այստեղ հավաքված մարդիկ պետք է գնան պոստեր պահելու, ես ուզում եմ հետեւյալ հարցադրում անեմ։ Դուք առհասարակ տեղյակ եք, որ սա պետություն է։ Սա պետություն է, թե ժեկա։ Չեմ հասկանում, ամեն մարդ կարող է ինչի առավոտը արթնանալ, որոշել, որ ինքը պետք է գնա պոստ պահի։ Ինչպես Փաշինյանը ժամանակին հայտնի լայվի ժամանակ ասում, տնից վերցնիր սաղավարտը, զրահաբաշկոնը ու գնա դիրք պահելու։ Բա պետությունը, պետական կառույցներ ինչի համար են։ Բա ոստիկանության այդ զորքերը, որ 4 տարի առաջ պոպուլիզմով բերել թաթախում էիք, ասում էիք, ոստիկանության զորքերը այսուհետև պետք է պոստ պահեն։ Բա ինչի ոստիկանության զորքերը կամ պոստ չեն պահում, կամ ընդհանուր ներուժի 10-15%-ով են պահում։ Կամ կարոշական տեսանյութեր էին հրապարակում, մարդիկ էին, ովքեր դիրքերից կոչեր էին անում մեզ այստեղ հավաքված մարդկանց գնալ մարտական դիրքեր, ասում են դրա կարիքը կա։ Ուր է նայում ազգային անվտանգության ծառայությունը, ուր է նայում ազգային անվտանգության ծառայությունը, մարդիկ բաց այդ ելնում եւ հայտարում են, որ դիրքերում խնդիր կա, զորք չկա, էս կա, այն կա եւ այլն եւ այլն։ Բա ազգային անվտանգության ծառայությունը միայն մոնիտորինգ է անում ընդդիմադիր հայացքներով մարդկանց, բա մարդիկ հրապարակայացնում են բաներ, որոնք ծառայողական կամ փակ բնույթի տեղեկատվություն են։ Ինչի՞ այդ մարդկանցով չեք զբաղվում, ով է զբաղվելու դրանով։ Այս ֆոնին, երբ որ նայում ես այն մարդկանց, ում նկատմամբ ձերբակալման, կալանավորման որոշումներ են կայացնում, ուշադիր եղեք եւ տեսեք, ի՞նչն է միավորում այդ մարդկանց։ Օրինակ, Արցախում հերոսաբար նահատակված Գալեանների ընտանիքի դեպքը, երբ Մխիթար Գալեանի հայրիկին, Գարիկին, նրա հորողբորը Արտուրին տարան ձերբակալման, հետագայում փորձում էին կալանավորել, բայց չստացվեց։ Իգոր Խաչատուրովին, ով հայտնի գեներալական զինվորական գերդաստանի ներկայացուցիչ է, մեր բոլոր տղերքին, Գերասին, Տարոնին, մեր մյուս բոլոր ընկերներին, այս մարդկանց միավորում է մեկ բան՝ պայքար, պայքարի սեփական հողում ապրելու համար։ Այս իշխանությունը այն իշխապված է պետության հետ, ազգայինի հետ,
Հայաստանի եւ Արցախի հետ դրանք այնքան խորթ են, որ բնականաբար այդ ամենը նրանց համար բերում է այդ ձերբակալությունների շղթային։ Ինչ են ձերբակալում մարդկանց, այն մարդկանց, որոնց ընտանիքի անդամները իրենց կյանքի գնով մեր երկրին ազատություն եւ անվտանգություն են բերել։ Որովհետեւ այդ մարդիկ պայքարում էին իրենց զավակների զոհման զոհված լինելու այդ հանգամանքների բացահայտման եւ մեղավորների պատժման համար։ Պարզ է, չէ՞, թե այս իշխանությունը ինչի է վախենում պատերազմի հանգամանքների բացահայտման համար։ Ինչի է այս իշխանությունը վախենում մեղավորների պատասխանատուների հետագայում պատասխանատվության հարցը դնելու համար, որովհետեւ բոլոր թելերը տանում են նրանց։ Մենք այսօր նաեւ այս պայքարը ուղղված է նրան, որպեսզի իշխանապողությունից հետո կարողանանք հասնել նրան, որ բոլոր մանրամասներով հասկանանք ինչ է եղել պատերազմից առաջ, ինչ է եղել պատերազմի ընթացքում եւ ինչ իրադարձություններ են հետեւել պատերազմին։ Այս իշխանության պաշտոնավարման պարագայում բնականաբար որևէ մեկը որևէ բան չի իմանալու։ Մեր երկրում ստեղծված, կուտակված բոլոր խնդիրների հիմքում այս իշխանությունն է եւ դրա համար եվս մեկ անգամ ասում եմ, Նիկոլ, թող գնա, Նիկոլ, թող գնա, Նիկոլ, թող գնա, շնորհակալություն։